Լիլիթ Հովհաննիսյանը տևական ժամանակ է ինչ լուր էր, որդու լույս աշխարհ գալուց հետո երգչուհի սոցցանցում ակտիվ չէր, սակայն որոշ ժամանակ առաջ սկսեց հրապարակել իր հայտնի երգերի ռեմիքս տարբերակները։ Երգչուհին որևէ միջոցառման կամ համերգային ծրագրերի չէր մասնակցում։ Հանրությունը նրան ծննդաբերությունից հետո առաջին անգամ տեսավ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանի հոգեհանգստյան առողջությանը, սակայն Լիլիթը կարծես թե վերադառնում է իր ակտիվ գործունեությանը։ Օրերս երգչուհին շոու ծրագրով հանդես է եկել ռեստորանային համալիրներից մեկում կատարելով իր հայտնի երգերը։ Հիշեցնենք, որ երգչուհու առաջնեկը լույս աշխարհ է եկել 2021 թվականին։ Երգչուհին գրառում էր արել պարզաբանելով, թե ինչու է որդուն Յանը անվանակոչել։ Երեխայիս անվանակոչեցինք Յանը երկու հիմնական պատճառով։ Առաջին՝ Յանը մեր ազգանունների վերջին մասնիկն է, որն անմիջապես վկայում է մեր հայ լինելու մասին։ Երկրորդ՝ Յան եբրայերեն նշանակում է Աստված ողորմած է։ Աղոթում եմ Աստծուն, որ ողորմած գտնվի բոլոր հայ երեխաների հանդեպ, բարգևելով նրանց առողջություն և խաղաղություն։ Նշենք նաև, որ փոքրիկն ունի իր Instagram-յան էջը։